Այսօր խոսելու եմ էներգետիկ վամպիր այդպիսի մարդիկ կան, ում հետ շփվելը շատ վտանգավոր է իրականում ու ում հետ շփվելը մեզ բերում է որոշակի լարվածության, որոշակի անցանկալի վիճակի, ինձ թվում է երկար նկարագրելու կարիք չկա, բոլորս այդ փորձը ունեցել ենք ու այսօր խոսելու ենք այնպիսի էներգետիկ վամպիր հանդիսացող մարդկանց հետ շփման, այսպես ասած, խաղի կանոններին, թե ինչ երեք մոտեցման շնորհիվ է հնարավոր մեզ պաշտպանել այդպիսի մարդկանց բացասական ազդեցությունից։ Ամենաառաջին կանոնը կոչվում է ես քո գերին չեմ։ Ինչ է այդ նշանակում։ Իրականում շատ կարևոր է, թե մենք ինչքանով ենք ենթարկվում այդպիսի մարդկանց ասենց ասած մանիպուլյացիաներին։ Մի շատ հետաքրքիր պատմություն կա Բուդդայի մասին, ովքեր որ արևելյան իմաստություն ուսումնասիրել են, մի քիչ ծանոթ են։ Այսպիսի մի պատմություն կա Բուդդայի մասին։ Բուդդան ինքը ընդհանրապես իմաստություն է փոխանցել ու մի անգամ այսպիսի իրավիճակ կա լինում, երբ որ մի հատ մարդու հեչ դուրս չի գալիս, թե ինքը ինչ է խոսում ու ինքը հարցակվում է ոնց որ Բուդդայի վրա ու իրան սկսում է մեղադրել, ասում է այս ինչ ես պատմում, ինչ ես դրել ուսուցիչի տեղ, մեզ իմաստություն է սովորացնում ու այնքան ջղայնան, որ թքում է Բուդդայի երեսին ու Բուդդան ընդհանրապես իրան չի կորցնում ու շատ նորմալ դեմքով պատասխանում է, ասում է ինչ որ ուրիշ բան կա, որ ինձ ուզում եք ասել ու այդ մարդը հետո վերադառնում է տուն ու ամբողջ օրը մտածում է այդ դեպքի մասին, թե ոնց ինքը այդպիսի վատ բան արեց նես մարդու նկատմամբ, բայց այդ մարդը ընդհանրապես ափերից դուրս չեկավ ու շատ տպավորում է այդ իրան, հետո հաջորդ օրը գնում է իր մոտ ու սկսում է իրան գովել, ասում է որ դուք երևի շատ ուզեղ, շատ կայացած մարդ եք, շատ իմաստուն մարդ եք, որ կարողացաք այդքան սառը արձագանքել իմ վիրավորանքին ու իրան ծաղկաշղթա է հագցնում, այդպիսի լավ ավանդույթ կա արևելյան մշակույթի մեջ, որ պատվարժան, հարգարժան մարդկանց ծաղկաշղթա են հագցնում ու իրան այդպես ծաղկաշղթա է հագցնում, գովաբանում, փառաբանում է ու Բուդդան լրիվ նույն դեմքի արտահայտությամբ պատասխանում, ասում է էլի ինչ որ ուրիշ բան ունեք ասելու ու այս մարդը էլ ավելի է զարմանում ու ասում է ոնց է որ դուք կարողանում եք այդքան խաղաղ արձագանքել իմ թե ագրեսիային, թե մանիպուլյացիային, թե իմ գովասանքին ու Բուդդան մի շատ կարևոր ընդհանրապես մի արտահայտությամբ պատասխանում է իրան, ասում է ես չեմ ուզում քո գերին լինեմ։ Ինչ է այդ նշանակում, երբ որ մենք կախված ենք մարդու խոսքերից ու իրան արձագանքում ենք իր ուզած ձևով, մենք մեզ իր գերին ենք դարձնում մեր ոնց որ ինքնազգացողության բանալին տալիս ենք իրան ու իրան ասում ենք որ օքեյ, եթե դու սենց անես, ես ինձ վատ կզգամ, եթե սենց անես, ես ինձ լավ կզգամ, բայց եթե մենք կարողանում ենք դա հաղթահարել, կարողանում ենք կախված չլինել դրանից, այդ ձևով մենք պաշտպանված ենք ու այդ ձևով մենք կարողանում ենք տվյալ մարդու գերին չդառնալ։ Դրա համար ամենաառաջին կանոնը այդ սովորելն է դուրս գալ այդ վիճակից ու չտրվելը ու կախված չլինելը այսինչ մարդու ագրեսիայից։ Երկրորդ կարևոր խաղի կանոնը այդպիսի մարդկանց հետ այդ կտրուկ չարձագանքելն է ու խաղաղ մնալը։ Ինչ է դա նշանակում, նույնպես մի հետաքրքիր պատմություն կա սամուրայներից, եթե մենք ուսումնասիրել ենք, նույնպես շատ հետաքրքիր թեմա է ու երկու սամուրայ մենամարտի են պատրաստվելուց լինում ու իրար հետ դուրս են գալիս ռինգ, որ պետքա կռվեն ու իրար հանդիպում են, մեկը մոտենում է մյուսին, որ արդեն պետքա կռվի, այն մյուսը տեղում դեռևս մարտը չսկսած չոքում է ու իր սուրը դնում է գետնին, ասում է ես պարտված եմ։ Այս մյուս սամուրայը զարմանում է, ընդհանրապես իրանք այդ մարտնչելու ոգին իրանց մեջ շատ ուժեղ է, ու այս մյուսը զարմանում է, ասում է ինչի դու այդպես արեցիր, ինչի միանգամից պարտությունը ճանաչեցիր, այս մյուսը ասում է, որովհետև ամենասկզբում ես քո նկատմամբ զայրույց զգացի։ Մեր ներքին խաղաղությունը խախտվում է, ընդհանրապես այդպիսի մարդիկ իրանք պետք է լրիվ մեկ լինեն մեր համար ու այդ կետին նույնպես պետք է գալ։ Այդ ներքին խաղաղությունը, եթե չկա, ու մենք այդպես ինչ որ բացասական մտքերի, էմոցիաների մեջ ենք ընկնում տվյալ մարդու հետ, նշանակում է խաղի կանոնները, մեր ուզած խաղի կանոնները չենք պահպանել։ Մեր ուզած խաղի կանոնները այն է, որ մենք այդպես մարդուց ընդհանրապես էմոցիոնալ կախված չենք, հա, ու ինքը ինչ ուզում անի, իմ մեջ այդ ոչ մի բացասական չի ծնում ու ես լրիվ խաղաղ եմ։ Դրա համար խաղաղությունը այդպիսի մարդկանց հետ շփվելու ու այդպիսի մարդկանցից պաշտպանվելու երկրորդ կանոնն է։ Եվ երրորդ խաղի կանոնը այդպիսի մարդկանց հետ շփվելիս կոչվում է ու գալի ասպես ասել, որ եթե դու մաքուր ես, կեղտը մնում է կեղտոտողի ձեռքերում, երբեմն նույնպես կարող եք նկատեք, որ ինչ որ մեկը ձեզ քննադատում է, ինչ-որ ձեր մասին վատ բաներ ասում, հա, կամ չգիտեմ, ինչ-որ վատ կոմենտներ է գնում ձեր մասին, նույնպես մի հետաքրքիր պատմություն, մի անգամ մի հատ մարդ գալիս է դպրոց ու մի հատ ուսուցիչի սկսում է վիրավորել իր մասին վատ բաներ ասել, հա, ինչ-որ մեղադրանքներ ասել ու այդ ուսուցիչը շատ ավելի խելացի է լինում, շատ ավելի խորամանկ է լինում, իմաստուն է լինում ու բայց ինքը ոչ մի բան իրան չի պատասխանում ու հետո իր աշակերտները իրան հարցնում են, ասում են ուսուցիչ, ինչի դու իրան ոչ մի բան չպատասխանեցիր, չէ որ կարայիր մերժեիր, հերքեիր կամ ապացուցեիր, որ ինքը սուտ է ասում։ Ուսուցիչը այսպեսի մի իմաստուն պատասխան է տալիս, ասում է, երբ որ մարդը քեզ ինչ-որ բան է տալիս, քանի դեռ դու դա չես ընդունել, այդ դեռևս իրանն է։ Ու ինչ է դա նշանակում, որ եթե դուք մաքուր եք, այսինքն եթե
ինչ որ ինքը ասում է սուտ է ձեր մասին չի ու դուք ներքուստ վստահ եք, որ այդ ձեր մասին չի, եթե դուք դա չեք ընդունում ձեր հաշվին, այդ ընդամենը մնում է տվյալ մարդու ձեռքերում ու այդ կեղտը, որը որ ինքը ուզում էր ձեզ կեղտոտեր, այդ կեղտով այդ ընդամենը մնում է իր ձեռքերում ու իր ձեռքերն է կեղտոտ դառնում։ Այսպեսի 3 խաղի կանոն, այդպիսի էներգետիկ վամպիր մարդկանց հետ շփվելու համար առաջինը շատ կարևոր է չկախված չլինել այդպիսի մարդու գործողություններից, լինել լրիվ անկախ ու մեր ոնց որ երժշտության բանալին չտալ տվյալ մարդուն ու իր գերին չդառնալ։ Երկրորդը այդպիսի մարդկանց պետք է սովորել խաղաղ արձագանքել ու այդ ներքին էմոցիոնալ ու խառը մտավոր վիճակները ճիշտ մարսել, ու երրորդը նույնպես կարևոր բան, որ եթե մենք քանի դեռ մենք չենք մտել իր դաշտ, քանի դեռ մենք չենք իջել իր դաշտ, չենք սկսել իր այդ ինչ որ լեզվակերպ, եթե մենք մաքուր ենք, այդ կեղտը ընդամենը իր ձեռքերում ամնում ու բոլոր մարդկանց համար այդ ակնհայտ է դառնում։ Շատ կարևոր է այդպիսի մարդկանց հետ շփվելու այս կանոնները յուրացնել, որովհետև այդպիսի մարդիկ ուզենք թե չուզենք մեր կյանքում հայտնվելու են, ճիշտ այնպես ինչպես դրական մարդիկ են հայտնվում, այդպես էլ տենց մարդիկ են հայտնվելու, ինչի որովհետև այդպես է աշխատում կարման կամ ճակատագիրը, երբեմն ինչ որ մարդիկ են մեր կյանք հայտնվում, որովհետև իրանց հետ մենք որոշակի բաներ ունենք կիսելու, որոշակի ճանապարհ ունենք իրանց հետ անցնելու, ու եթե սովորենք այդպիսի մարդկանց հետ ճիշտ շփվել, ճիշտ առնչվել, կնկատենք, որ մեր անձը, մեր անհատականությունը զարգանում է ու մենք այդ խաղաղությունը, այդ ուրիշներից կախված չլինելը, հա, այդ ամեն ինչը սովորում ենք ու ինչ-որ մի հատ մարդու հետ հարաբերություններում մենք սովորում ենք, հետո ամբողջ կյանքում այդ մեզ պետք է գալիս։ Այսինքն այդ ինչ-որ բան էր, որ կարման կյանքը ճակատագիրը ուղղակի ուզում էր մեզ սովորեցնել ու մենք սովորեցինք դասը։ Այդ կարման մարդկանց հետ մեզ կապող երբեմն պարզ է, երբեմն բարդ է, խճճված է, երբեմն նույնիսկ նախորդ կյանքերից է գալիս, բայց նորից եթե ինչ-որ մարդու հետ այտենց վիճակ ենք զգում, որ ինքը ոնց որ մեր էներգիան խմում է կամ ինչ-որ անցանկալի զգացումներ ենք ունենում իր այդ հարաբերությունում, նշանակում է իր հետ կարմայի որոշակի խորը կապ կա ու այդ իրավիճակից հեռնելու ձևը իրականում տվյալ մարդուն փոխելը այդ շատ դժվար է, երբեմն նույնիսկ դժվար է մեր կյանքից այդ մարդուն հեռացնելը, բայց մեր մոտեցումը դրան ու մեր հմտությունները զարգացնելը միշտ մեր ձեռքերում է, ու երբ որ 1-2 այդ դասերը անցնում ենք, մեր անձը մի քիչ ոնց որ կոփվում, ձևավորվում է, արդեն հաջորդ իրավիճակներում լրիվ ուրիշ ապրումներ ենք ունենում ու կարելի ասել այդ կարման վարվում է։